Եթերում Zerocast-ն է, բարև ձեզ, տղաներ։ Այսօրվա իմ գլխավոր հերոսներն են, մեր առաջին թողարկման գլխավոր հերոսներն են, եւ առհասարակ Zero-ի գլխավոր հերոսներն են, Սամվելը եւ Արմանը։ Եկեք սկսենք ակունքներից, որտեղից եք իրար ճանաչում։ Ողջույն։ Ճանաչում ենք sense Արմանը ուներ պրոյեկտ։ Մեր նստած եմ տանա, տենց Čo տարբեր աշխատանքներ գործեր եմ անում, բան, ու տենց ժամանակ առ ժամանակ ինձ գրում են, էլի տարբեր պրոյեկտների մասով։ Բացում եմ, նայում եմ, Արման մտնում եմ իր էջը սկզբից, նայում եմ, 17 տարեկան բան։ Ու հետաքրքրություն առաջանում անկախ ամեն ինչից։ Նայում եմ, ինչ որ կոդեր է, բան, ասենց ասում դերև ինչ որ տեղից copy paste արել, բան կոդեր նկատի ունեմ ծրագրային կոդեր էլի։ Դուք հասկանում եք ծրագրային կոդը։ Ինչ որ տարբեր հասկանում եմ, որ ծրագրային կոդը, տենց հասկանում եմ։ Մեկ էլ բանը, ու նայում եմ, դե չէ, ոնց որ արանքում իր գրած մեկնաբանությունները կա, էս, ուշեմ երկար գրել էր, բան, ասի լավ, երևի պետքա կապնվել, որտեվ հետաքրքրություն առաջացավ, ու շատ մանրամասն է գրած, էլի, այսինքն տիրապետող մարդը կար ասենց բան գրի, բան։ Ու տենց ոնց որ կոնտեքստը տալիս եմ, ասում եմ, թե հարմար է, զանգի զրուցենք, բան, զանգում է Արմանը։ Ու ասում ասենց արագ էլի, տենց այսինքն բաներ եմ արել, բան, սենց ինձ ֆինանսավորում է պետք, բիզնես իդեա է, բան, սենց կամ ինչով կարակ օգնել, գիտեմ, բիզնեսով եք զբաղվում, բան, սենց։ Ասի լավ, հեսա արի հանդիպենք, հասկանանք։ Հրավիրեցինք արդեն ծրագրավորողների հրավիրեցին, ինչ որ ոլորտի պրոֆեսիոնալներից բան ցույց տվեց, ասում եմ, մենակ նայեք, ես ինչ որ խելքին մոտիկ բան է, բան։ 2-3 օր հետո եկան արձագանքները, ապշահար, որ վրոջի հա, իրանք էլ տես չէին հասկանում վերջնական ստացվել է թե չէ, բայց վրոջի հա ստացվել է, բան։ Ու տենց ենք ծանոթացա, ակունքները էտա։ Արման, հիմա կոդերով դու ես պատմում։ Ինչ էիր գրել, ինչի դիմեցիր Սամվելին եւ առհասարակ գաղափարը ինչպես ծնվեց։ Դե գաղափարը ծնվել այն ժամանակ, երբ որ ես նստած իմ համար տարբեր տեղ գործ էի անում, դաս էի անում ու ճիշտ ասած միշտ ասում էին գնա խանութ, գնա, չգիտեմ, այստեղից այն բեր, այն արա, ու ես մտքումս մտածեցի, ինչի օրինակ ChatGPT-ին կամ Gemini-ին կամ մնացած AI-ները չեն կարողանում գործողություններ կատարել, ու ինքս ինձ դասերից հետո ամեն օր սիրողական մակարդակով հա փորձում էի ստեղծել ինքս իմ AI-ը, որ կարողանար իմ գոնե ասածները կատարել։ Բայց ոնց էիր պատկերացնում, ասում գնար խանութ հաց բերի, բա ռոբոտ։ Հենց ռոբոտը չէ, օրինակ կարողանար կանչել կամ պատվիրել ինչ-որ մի բան, ինչ-որ մի կանչ անել, որը արդեն կբերեր իմ համար հաց։ Իմ ուզած հաց, իմ ուզած իրը, ու տենց սկզբից դասերից հետո սիրողական տենց փորձեցի կոդ գրել, ստանալ այդ ամեն ինչը, հետո հասկացա չէ, որ արդեն լավ է ստացվում առաջագնում պրոյեկտը, ու տենց արդեն հասկացա, որ դա կարող է դառնալ բիզնես, բայց քանի որ ես բիզնեսի ոլորտում ընդհանրապես գիտելիքներ չունեի, փորձեցի փնտրեմ, գտնեմ ով կարող ինձ այդ հարցում օգնի, ու այդ ժամանակ Facebook-ով հանդիպեցի Սամվելի էջին, ու որոշեցի, օքեյ, գրեմ, տեսնեմ ինչ կլինի, էլի փորձեմ, ու ստացվեց էլի։ Ուզում եմ հասկանամ, դու միջև այդ ծրագրավորում անցել ես, սովորել ես, դու հիմա որ դասանում ես սովորում։ 12-րդ։ Վերջին դասարանա, ավարտելուց հետո ուզում ես ընդունվես, թե չես ինչի համար։ Սովորելու։ Բանկա սովորելու ինչ ես կարծում։ Սենց կարա գնա փորձի փոխանակման ինքը, էլի այնտեղ սովորեցնի։ Ինչ որը տենց։ Չէ, իհարկե ֆունդամենտալ գիտելիքներ պետք են, բայց ինչ որ կապված է ծրագրավորման հետ, բան, ինքը մենք հետո այդ որ իրար հետ երկար զրուցել ենք, բան, 9 տարեկանից ինչքան ես գիտեմ, ինքը զբաղվում է այդ ամենով ինքնուս։ Ինքնին ու սենց ասեմ, եթե ինքը սովորած լիներ, կարող է այս ամեն ինչ չկարողանար անել։ Եթե գնար ֆունդամենտալ այն ճանապարհով, որով որ գնում են։ Որ ասում են, որ որ ճիշտը սա է։ Իրան սովորացնելու են, որ դա չի լինելու։ Դա ինձ հիշեցնում են բանը, գիտեք, որ NASA-ում մեծ պաստառներ կա, որտեղ որ մեղու է պատկերված, որտեղ մեղուն ըստ աերոդինամիկայի օրենքների եւ կանոնների իրավունք չունի թռնելու։ Եվ ոչ մեկ չի հասկանում ինչպես։ Մեղունը չի գիտի, որ ինքը չի կարա թռնի, դրա համար ասում են թռնում է։ Հիմա Արմանն է, էլի, փաստորեն հասկանալով ինչ էիր ուզում, եկար հասար սրան։ Սա քո առաջին լուրջ աշխատանքն է, թե միջև այդ, չգիտեմ, փոքրիկ բաներ ես ստեղծել։ Փոքրիկ բաներ եղել են, ստեղծել եմ, բայց էլի իմ համար սիրողական օրինակ կայքեր, չգիտեմ, մանր փոքր ինչ հարազատները խնդրել են,
ասենք մոտիկ մարդիկ ասել են, փորձել եմ իմ կոդային գիտելիքներով ստանալ։ Արման ջան, ինձ հետաքրքիր է բարեկամներդ ինչ էին խնդրում, լավ, հասկացա։ Իրավաբան լինեք, ասել մի հատ էս նոտարի թուղթը գրի կամ ինչ են ուզեցեք եզանց որ արել ես։ Օրինակ մի անգամ իմ բարեկամներից մեկը ամուսնանում էր ու խնդրեց որ տենց կրեատիվ հիմա հարսանիքի հրավերի տենց բաներ կան, վեբ կայքեր կան, որ հենց այդ ամեն ինչում հենց այդտեղ էլ գրանցվում են հյուրերը։ Մի անգամ իրանց համար եմ այդպիսի բաներ սարքել, այսինքն չի եղել այդպես գլոբալ մեծ պրոյեկտ, որ ես մեջը լինեմ ու սարքեմ այդ ամեն ինչը։ Առաջին գլոբալ պրոյեկտս եղել է 0-ն։ Թե ինչի 0, հեսա կպարզենք։ Ինձ ուղղակի հետաքրքիր է, տես, քո մոտ այդ լամպոչկայի մեջ էլ լույսը վառվեց, Սամվել այդ լույսը տեսավ։ Երբ դու հասկացար, որ դու ճիշտ մարդու ես գտե եւ դուք երբ հասկացաք, որ դուք եք հասկացել, որ իսկապես սա այն է, ինչ որ դուք երկար սպասել եք։ Նախ այն ինչը որ ոլորտի առաջատարները եկան ասցին, որ հնարավոր չի որ տես բան եղած լինի, բայց ոնց որ իր մոտ ստացվել է, այդ արդեն բիզնեսմենի մոտ բան է, էլի գործարարի մոտ միանգամից լույս է տալի, ոնց այսինքն բանկա, որ հələ մարդիկ, այսինքն համաշխարհային կամպանիաներ գիգանտներ չեն գտել ու հրազդանում Terra incognita, էլի։ Գտել է, էլի, հա։ Ու եթե դա գտել է իրականում, այդ արդեն այն լույսն է, ոնց որ նավթ գտնես, ինչ որ նա անապատում, ցո արդեն պետքա կազմակերպել մասշտաբիռովանյան ու մնացած բոլոր բիզնես մեխանիզմները, որ հանես այդ ցույց տաս մարդկանց, որ օգտվեն մարդիկ, որտեղ իրականում շատ լավ բան է։ Եթե ինքը այդ լուծումը տվել է, այդ պրոստը ֆենոմենալ է, այսպես բաները գործարանները ման են գալիս։ Միանգամից զգում են։ Եթե չեն զգում, ուրեմն լավ Եթե գործարար չեն չեն։ զգում, հա, ուրեմն պետքա, եթե էլի մարդիկ կան, որ մեզ նայելու են, ուրեմն դիմեք ուրիշներին։ Այդ մարդկանց ովքեր լավ զգայական համակարգ ունեն։ Արման, դու ինչ կասես, դու երբ հասկացար, որ ճիշտ մարդու ես դիմե։ Դե դիմելուց հետո որ Սամվելին ինձ արդեն զանգարեց, հետաքրքրվեց պրոյեկտով, հրավիրեց իր մոտ ու արդեն այդ ժամանակ խոսելուց հասկացա, որ ինքը հետաքրքրված է իր պրոյեկտով ու իրոք ուզում է այս պրոյեկտը առաջ տանել, զարգացնել ու հենց այդ պայից էլ երևի թե հասկացել եմ, որ ինքն այն մարդը, որ կօգնի ինձ զարգացնել այս պրոյեկտը, դարձնել լուրջ բիզնես։ Լսի, շատ կարևոր հարց պատմության համար։ Հիմա սա ֆիքսվում է, պատկերացրու, որ 10 տարի հետո երբ որ ամբողջ աշխարհը իմանա սա ինչ է, ասում են այս սենս է սկսել, էլի։ Սամվելը առաջին մարդն է եղել կամ միակ մարդն է, ում դու դիմել ես։ Թե եղել են տասնյակ մարդիկ, որոնք որ քեզ մերժել են, հիմա ինչ գիտեմ, այս մասը ոնց է հայերեն կոչում։ Լոկեջ ոնց է հայերեն։ Ոբշեմ, կծում են այս մասը իրենց։ Արմունկները կծում են իրենց, այո։ Հələ ասա։ Չէ, ճիշտն ասած էլի են եղել մարդիկ, ում դիմել եմ ու նույնիսկ sense չեն էլ պատասխանել, նայել են, դե երևում է որ սոցցանցերում երևում է որ տեսել են նամակները, բայց չեն պատասխանել ու Սամվելը այնց առաջինն էր, որ պատասխանեց ու հենց էլ Այդ այն մարդն է, որ 2007 տոլի 6 թվականին 23 բիտկոյնով որ մի հատ պիցա է առել, հիմա երևի իրենք են էլ։ Տենց շատ դեպքեր կան, կային հարյուրավոր ուրեմն ընկերություններ, որոնք որ գիրք տպող ընկերություններ, որոնք որ Ջոն Ռոուլինգին ասել են, ինչ հիմարություն ես գրել Հարի Փոթերն, այս ինչ Հարի Փոթեր էլի։ Փաստորեն դուք իսկապես իրար գտաք։ Իդեալական Դե հա, քանի տանդեմ ստեղծվեց։ ժամանակը արդեն ցույց է տալիս, որ հա, որովհետև product-ը պատրաստ է ամբողջությամբ ամսի 7-ին ինքը ռելիզ է լինելու Երևանում, առաջին անգամ Հայաստանում ու ոնց է 17-ամյա պատանին ուղղակի ջարդել գիգանտների շոկայի, բոլորը կտենան ու ռազուշը հասել են այդտեղ, ուրեմն հա ամեն ինչ ստացվել է, ու ամեն ինչ ստացվել է։ Երբ էր Սամվելը պատասխանը նամակին, օրը հիշում ես։ օրը չեմ հիշում ճիշտն ասած, կոնկրետ օրով չեմ հիշում։ Կես տարի առաջ էր դա, 1 տարի առաջ էր, 6 ամիս առաջ էր։ Դա 6 ամիս առաջ էր, մոտավորապես։ 8 ոնց որ 8 ամիս առաջ։ Իր ժամանակ ուրիշ ձև է գնում։ Դեռ Դեռ երիտասարդ այո։ 8 ամիս, հաստորեն 8 ամիս առաջ եւ ամսի 7-ին մայիսի արդեն product-ը կբացահայտի աշխարհին եւ աշխարհը կբացահայտի product-ը։ Իսկ հիմա անվանման մասին, ինչի 0 դա ում գաղափարն է եւ ինչ կապ ունի այս ամենի հետ։ Դե այդ ամբողջ մարքեթինգային փաթեթավորումը բան արդեն հետագա ոնց որ բիզնես process-ները արել ենք իրար հետ, բայց ներգրաված եղել նաև մեր ամբողջ թիմը։ 0 գաղափարը այնա, որ 0 քլիկով դու կարաս քո համար, չգիտեմ, մեքենա կանչես, կարաս քո համար հաց գնաս խանութից հաց բերես, պատվիրես այն բոլոր ծառայությունները ու դրա համար ոչ մի քլիկ չանես։ 0 հենց այդ գաղափարը առնա դրա
հիման վրա է ստեղծված։ Հասկացա։ Հիմա եկեք մի քիչ մանրամասնենք։ Այդ ծրագիր եւ այլն բարդ բաներ թողում ենք մի կողմի վրա, հասարակ մահկանացու մարդկանց համար ինման, որոնք որ ոչ մի բան չեն հասկանում, ուղղակի ուզում են իրենց կյանքը պարզապես հեշտացնել։ Ինչ է սա։ Ներբեռնում ես հավելված հեռախոսիդ մեջ ու ինչ։ Ու վերջ։ Հա, երևի ես պատասխանում այդ հարցին, մի քիչ ավելի մանրամասն։ Ներբեռնում ես App Store-ից կամ Play Market-ից կամ այն բոլոր պլատֆորմներից, որտեղից որ կարելի է ներբեռնել, գրանցվում ես, ամենակարևորը, ու իրականում վերջ։ Այսինքն, եթե քեզ դրանից հետո պետքա ինչ օգտվում է, հիմա մեր երկրում շատ են օգտվում, ոչ միայն մեր երկրում, ասենք ChatGPT, հա, Gemini, այտենց շատ AI-ներից, որոնց ինչ-որ խորհուրդներ են հարցնում կամ որոնց հետ շփվում են, բան, ու դրա համար վճարում են մարդիկ։ Մենք հիմա այդ նույն բանը ստեղծել ենք ու անվճար ենք տալու բոլորին։ Սա անվճար է։ Անվճար է ամբողջությամբ։ Այսինքն իրենք կարան մտնեն, ինչ ուզենան խոսան, այդ նույն խորհուրդները կամ նույն բաները ինչ որ անում են այլ AI-ների հետ վճարովի, անեն այստեղ անվճար, բայց այստեղ գլխավոր տարբերությունը բոլոր AI-ներից է դա, որ դու կարաս իրան հրահանգներ տաս, որը որ ինքը կիրականացնի։ Այսինքն ինքը լինելու ամենուր քո օգնականը, քո ընկերը, դու կարաս իրան քո հանդիպումները ասես, երբ հա պետք, ինչա պետք ինքը քեզ հիշեցնի, կարաս իրան ասես արի իմ հետևից կամ մեքենա ուղարկի իմ հետևից, չգիտեմ, գնում ենք մեր տուն կամ գնում ենք գործի, ինքը է տանի, իրան ասես, չգիտեմ, ժամը 10-ին իմ հետևից արի, ժամը 2-ին գնա երեխեքին դպրոցից տարտուն, ու տենց ինքը այդ ամբողջ process-ները կկազմակերպի։ Այսինքն այդ հրահանգավորումը ոչ մի AI հələ չարել, այդտեղ ամենա նոպ հատուցությունը, որը որ sense line հասարակության մեջ կարա տարածվի, այսինքն on-line-ից գա live կյանք, on-live իրավիճակին, Online-ից offline։ on-live։ On-live։ Մենք on-live, offline-ը սարքել ենք okay, on-live, այսինքն եղիր կյանքում, Հասկացա։ stay on-live, մեր ոնց որ դեվիզը է դա։ Ինչը որ ահռելի քանակությամբ ժամանակ է խնայում մարդկանց համար, այսօր իրականում ամենաթանկ բանը, որը որ դու չես կարա ձեռ բերես, այդ ժամանակն է, ու այսօր ամեն ինչն էլ, թե բոլոր AI-ները կամ բոլոր գործիքները ավտոմատիզացիան է ստեղծվում է նրա համար, որ դու ժամանակ խնայես, ավելի շատ բան հասցնես օրվա ընթացքում անելու, ի զերոն ամբողջությամբ այդ հարցը լուծում է։ Դրա համար մեր սլոգանը, գլխավոր սլոգանը կարող է տեսած լինել քաղաքում հիմա շատ է կախված բան, այն մեր գովազդները, stay on live կամ ժամանակն է խնայելու ժամանակը, ու մենք այս պրոդուկտը ցույց ենք տալու ամբողջ աշխարհին, առաջին անգամ ցույց ենք տալու Երևանում, տեսնենք ոնց է աշխատում, մարդիկ ոնց են արձագանքում, իհարկե feedback էլ ենք ստանալու, մոտակա մեր կես տարին ծախսել ենք մեր հասարակության հետ շփման մասով, որպեսզի ավելի լավացնենք պրոդուկտին, չնայած որ քաշեք, օգտվեք, կտնեք, որ ինքը ֆանտաստիկ է ստացվել, դա իմ կարծիքով։ Ես ուզում եմ մի բան պարզեմ, առհասարակ AI-ը, վերջին 2.5 տարվա մեջ, վերջին 2 տարվա մեջ ամբողջ աշխարհը անդադ վիճում է, խոսում է, եւ եկան են եզրակացությանը, որ սա գործիք է։ Գործիք է, որը որ կարող է քեզ օգնել, գործիք է, որը կարող է քեզ վնասել։ Բայց ձեր պարագայում ես հասկանում եմ, որ սա ոչ միայն գործիք է, այլ նաև օգնական, ընկեր, չգիտեմ, քարտուղար եւ այլն եւ այլն։ Այսինքն սա ոչ միայն գործիք է, այլ ինչ որ մի էակ է, որը քո կողքին է միշտ, որը երբեք չի քնում, ամեն ինչ հիշում է, չի սովածանում, չի հոգնում, չի շտապում, գլուխը չի ցավում, չի ջղայնանում եւ այլն եւ այլն։ Այդ բոլոր հարցերը լուծված են։ Մոտեցումը տենց է։ Մոտեցումը դա է, ու ինքը էլ եմ ասում գիգանտները հիմա աշխատում են որ այդ հարցը լուծեն, այս կամ այն կերպ ինչ որ մի բան փորձում են հələ ստանան, իհարկե երբ տարի 2 տարի հետո դուրս կգան արդեն որ sense կարողանան massive mass product ներկայացնել այդ գիգանտները, բայց հեն Արմանը լինելով 10 տարեկան, լինելով հրազդան, փայլուն կատարել է իր արժեվ դրված խնդիրները։ Ստեղ ինձ երկու բան ա լարում։ Արդյոք չենք վախում, որ Արմանին ինչ որ գիգանտ չի առաջարկի $2 միլիարդ եւ կասի Արման ջան, արի Կալիֆոռնիան դե մի հատ լավ տեղ կա, սիլիկոնով լի եւ դոլարներով լի։ Եվ երկրորդը, ես որպես մարդ, որը որ ինչ որ չափ ուսումնասիրում է այն ամեն ինչ որ մեր շուրջը կատարվում է, եւ հասկանում եմ, որ եթե կա հաջողված ինչ որ ստարտափ, որը այսօր արժի, չգիտեմ, ինչ որ X դրամ կամ X դոլար, էլի գիգանտները կարող գան, ասեն տղեկ, եկեք ձեզ քան փող տանք,
դուք վաճառեք, ցեր այդ գործ ունեք, դառնում է մերը։ Ումից սկսենք։ Այս ավելի շատ երևի բիզնես հարց է, հա, այդ հարցին ես կփորձեմ պատասխանեմ։ Սենց ասեմ, թե ինչ որ մի հատ կամպանիա գա ու Արմանին առաջարկ $2 միլիարդ, որին Ոչ պակաս։ Ես սենց ասեմ, առաջինը ես իր համարը կտամ այդ ֆակտ։ Բայց իրենք կոնտրակտ ունեն։ Բայց ես եմ գալի։ Պրոդյուսերը ես եմ այս ամեն ինչի։ Չէ, մեծ աչքով ես առաջինը կտանեմ, կնստացնեմ սամալոտ, կասեմ, «Վсё, գնացինք»։ Արման ջան, որովհետև ինչքան էլ ինքը շատ լավ բան է, մենք իրան տանելու ենք միջև վերջ ու կարողա վաղը մենք մի քանի միլիարդ դոլար տանք այդ ընկերություններին, որ իրենց մոտից աշխատակիցները գան, բայց ամեն ինչը պրոգրեսի համար է, ինքը 17 տարեկան է, շատ բան արդեն կարողանում անի, բայց շատ բան ինքը լողակի չի ճանաչում, չգիտի դրա հետ ոնց վերաբերվել։ Կոպիտ ասած, ես չեմ նայում մեր համագործակցություն որպես բիզնես պարտներство, ես ավելի շատ ավակ ընկեր, հա, այս կարգավիճակում, որ ես առաջինը խորհուրդ կտամ այդ դեպքում, որ քեզ աճելու համար Արման ջան, պետքա այս հաջորդ քայլն էլ անես, ոչ մենք ստե կմնանք, մեզ էս միլիարդն էլ է այրիկ, արի դու գնա այդ 2 միլիարդով չգիտեմ, շարունակի քո առաջընթացը բան, բայց ամենակարևորը ինչ որ պետք չի մոռանալ, այդ մեր հայրենիքն է, այդ մեր Հայաստանն է ու չմոռանանք, որ մեր արմատները որտեղից է ու որտեղ ենք մենք սկսել մեր ճանապարհը։ Դա ամեն քայլափոխում պետքա շեշտվի, անընդհատ պետք ասվի լուբոյ կամպանիայում աշխատելու դեպքում։ Դա что որ 2 միլիարդ տան առաջինը ինձ գրի։ Ինչ կասեք, եթե ձեզ ինչ որ առաջարկություն անեն։ Ինչ առումով։ Որ ստարտափը ուզում են գնեն, դարձնեն իրենց։ Քննարկել է, ինչու ոչ։ Քննարկել է։ Իհարկե։ Ինչով է տարբերվում Zero-ն որպես արհեստական բանականություն մնացած բոլոր մեզ արդեն ճանաչված կամ մեզանով ճանաչված այդ AI-ներից եւ որն է առավելությունները։ Դե նրանով, որ առաջինը Zero-ի հենց գլխավոր լեզուն հայերենն է, այսինքն մենք գիտենք, որ մնացած բոլոր AI-ները շատ վատ կամ ոչ այդքան լավ են խոսում հայերեն, հա, բայց մեր Zero-ի հենց առաջին լեզուն, որով ինքը սովորել է, այսպես ասած, դա հայերենն է, ինքը լավ տեղյակ է հայերենից, գրականությունից, պատմությունից, չգիտեմ։ Ու երկրորդը նրանով, որ ինքը նաև կարողանում է հրամաններ կատարել, ինչպես նշեցինք, այսինքն ոչ միայն AI-ը, որ կարողանում է խոսել, այլ կարողանում է գործողություններ կատարել, քո ցանկությունները կատարել։ Ու եթե տեսնում եք Արմանի շապիկի վրա մեր Զեբրիկն է, ինքը մեր մասկոտն է, մասկոտը այսքան թե մեր բրենդը ոնց է ներկայացվում։ Մենք ինչ ենք ընտրել նախ Զեբրիկին, հետո պատասխանեմ նաև ինչով է տարբերվում, ես է փորձեմ։ Ընտրել ենք դուք բան Մադագասկար մուլտֆիլմը տեսնում, Մարտին հիշում եք անդր Զեբրիկին։ Այսինքն մի քիչ չարաճճի, հա, բայց շատ ընկերասեր ու բարի ու պատրաստ է բոլորին օգնող ամեն վարկանին պատրաստ է օգնության հասնելու ու հենց այդ պատճառով էլ մենք ընտրել ենք մեզ ավելի մոտ հոգեարազատ մարտի 0-ից ու բոլոր հրահանգները անում է Զեբրիկա, իսկ մեր AI անունը Զեբրիկա։ Հա, Զեբրա կամ Զեբրիկ հավելվածում կա, սա մենք խոսել Զեբրիկի հետ կամ հրահանգել ինչ-որ բան Զեբրային, մտնում եք այդտեղ ու ընդեղից արդեն սկսում եք խոսել։ Գլխավոր տարբերությունը, որը որ մենք տարբերվում ենք մնացած բոլոր AI-ներից, նախ լոկալիզացման մասով հայերենն է, որտեղ չկա այդպես լուծում ոչ մեկ չունի։ Երկրորդը այդ որ ինքը կարողանում է հրահանգներ կատարել, իմիջիալ շատ կարևոր ինֆորմացիա էլ ասեմ, այս ամեն ինչը պատենտավորված է թե միջազգային այդ հանձնաժողովում, որը այդ պատենտները տալիս է թե Հայաստանի Հանրապետությունում, այսինքն այս ամբողջությամբ իրավունքները, հեղինակային իրավունքները պատկանում են մեզ ու այդ քանի որ մենք պատենտներ ունենք, դա արդեն իսկ հաստատում է, որ այս նոր գյուտ է, նորարարություն է, որը չկա աշխարհում, ու նույն Apple-ը կամ Google-ը կամ վաղը ով ուզում է, եթե փորձի օգտվել այս տեխնոլոգիաներից, որ Արմանն է մտածել ու իր գործել է, այդ 2 միլիարդը բերելու է տալի Արմանին։ Սուսուփուս, ահա։ Ու չէ լավ, մենակ Արմանին չեք։ Ես կկիսվեմ։ Իսկ դա ո՞նց է արվում։ Օրինակ գաղափարը հիմա բաց եք թողնում, ամսի 7-ից ամբողջ աշխարհը տեսնելու է եւ կարելի է հայ միջալոց։ Միայն Հայաստանը, թե ամբողջ աշխարհը։ Չէ, ռելիզը Հայաստանի համար է։ Ռելիզը Հայաստանի համար է, բոլոր տարածաշրջանները փակ են։ Ահա, Մենք այս պահին ունենք առաջարկներ միջին ասիական 4 երկրից, որտեղ իրանք են ուզում ֆրանչիզա, այսպես ասած, ներկայացնեն այս product-ը։ Այս պահին դեռևս բանակցությունը ավարտել են, կոնտրակտները ստորագրել ենք, բայց հələ իրանց տարածաշրջաններում չենք բացելու, նաև Հարևան Վրաստանում։ Այս պահին մենակ ռելիզը արվելու է Հայաստանի Երևանի համար։
Իսկ Հայաստանից դուրս դա ֆրանշիզա է, թե Այո, Հայաստանից դուրս ֆրանշիզա է լինելու։ Այսինքն Google-ի նման չի, որ ամբողջ աշխարհում Google-ը։ Մենք կարանք տենցել անենք, բայց քանի որ իրա տակ բիզնես լոգիկաներ կան, այսինքն որ ինչ որ ասում է արին ստարտուն, իրա տակից արդեն վсё մեքենա պետքա պատվի, պետքա գա բան, իսկ դրա համար իրա տակը լոգիկա պետքա դրվի։ Մենք կարանք բաց թողենք անվճար ամբողջ աշխարհը օգտվի, բայց հրահանգ չի կարա կատարի, որտեղ որ հրահանգը ընդունեց, պետքա նաև կատարի այդ հրահանգը։ Հասկացա։ Հա, հիմա հարցս, եթե դա Հայաստանում մենք այսօր ապրում ենք գլոբալ աշխարհում, որտեղ կարծես թե սահմանները միայն այդ բաների վիզա խփողների համար են, ուրիշ սահմաններ գոյություն չունեն։ Կարևորը մարդկանց ուղեղներում սահմաններ կարծես թե չկա։ Եվ այդ ձեր ասած Google-ը, չգիտեմ, Apple-ը եւ այլն, ինչ են կարողանում անեն, կոպի են անում եւ փորձում են օգտագործել, դա ինչպես է տեղի ունենում։ Այսինքն ճիշտ ասած հարցը չհասկացա։ Գաղափարները, որ ասում եք, որ պատենտավորված է։ Հիմա Իրանք դիմում են, ի՞նչն է պատենտավորված։ Հենց այդ գաղափարը հրահանգի ու կոդը։ Ահա, հրահանգի, հա, ու կոդը դա ունիկալնի կոդ է։ Նայեք ոնց է, հա ունիկալնի կոդ է։ Իսկ ուրիշ կոդ չի կարա դա անել։ Իհարկե կարա։ Կարա։ Դե եթե մենք կարացել ենք ինչ որ Դե ուզում ասեմ, եթե դա ուրիշ կոդ լինի, գաղափարն է պատենտավորված, թե ոչ։ Գաղափարները պատենտավորված, ես եթե հետաքրքիր է մանրամասն պատենտի գործընթացը ոնց է տեղի ունենում էլ, ուրեմն գրվում է բոլոր մանրամասնություններով, այսինքն ինչա app-ը, ինչն է գաղափարը, ու ինչն ենք մենք ուզում, որ էքսկլյուզիվ դիտարկվի, որ ոչ մեկ իրավունք չունի սանելու, ինքը մոտավորապես 200 էկրանի, սենց գիրք է, այսինքն մանրամասը նկարագրած ստեղծման ձևերը, կոդի էս ինչ հատվածը, այսինքն մանրամասն ինքը ել եմ ասում, սա մեծ ռեֆերատ է, որը թարգմանվում է համապատասխան լեզվով ու ուղարկվում է անպայման պոչտայով, որպեսզի դատան խփվի։ Այո, դա գիտեմ։ Ուղարկվում է համապատասխան թե Հայաստանի ներսում, թե Հայաստանից դուրս ԱՄՆ-ում գործող չնայած սպայն չեմ միջազգային պատենտավորման գործակալություն, եթե չեմ սխալվում, թարգմանաբար տենց է նշանակում, ուղարկում ենք այնտեղ ու իրանք ուզում են ժամանակ մոտավորապես 2 ամիս այդ ամենը ուսումնասիրելու, հասկանալու տեսնեն կա, չկա, նորարարություն, չկա նորարարություն, թե դուք ինչ որ չգիտեմ Google-ից ինչ որ մի բան եք քաշել, տենց որոշել եք, որ դուք էս պետք է անեք, բան չէ, հետո պատասխաններ կա, որ օֆիցիալ այդ ամենը գրանցվել է մեր ընկերության անունով, ով ամբողջ օրինակային իրավունքներն էլ պատկանում ես, եթե ինչ որ մեկը ուզենա, вообще մեծ կամպանիաները ընդհանուր առմամբ սենց են աշխատում, որ իրանք եթե ինչ որ մի բան սարքում են իրաց ծրագրավորումն ստացվում, իրանք առաջերտին նայում են կա դրա պատենտը, թե չէ։ Եթե չկա պատենտը, իրենք են պատենտավորում, հետո նոր սկսում են օգտագործել։ Եթե կա պատենտը, միգուցե դες վճարում են, այո, պատենտը արդեն բանակցությունների հարց է։ Ինչ որ այսինքն այդ օրենքները աշխատում են, դուք, հա, լրիվ դրա այդ կողմից մտածելու բան չունի։ Միանշանակ ամբողջ կողմից պաշտպանում։ Ինձ ուրիշ բան է հետաքրքրում։ Այսօր Արմանի նման միայն Հայաստանում տասնյակ հազարավոր երիտասարդները ամբողջ օրը AI-ից ինչ որ բաներ են հարցնում եւ այլն եւ այլն։ Հիմա ձեր պարագայում նորից այդ սխեման աշխատում է, պլյուս դրան մնացած բոլոր ավելի լավ հետաքրքիր բաները։ Այսինքն զերոյետ էլի կարանք Մեսրոպ Մաշտոցից հարցեր տան, կարանք խնդրենք բանաստեղծություն գրի, կարանք ասենք, որ այս երգը սարքի սենց, այդ ամեն ինչը աշխատում է։ Պրոդուկտի տեսանկյունից մարդկանց ֆիզանձանց, ասենց ասած, ինքը հակյանքը հեշտացնում, բայց կա պրոդուկտի երկրորդ կողմը, որը վերաբերում է իրավաբանական անձանց։ Այսինքն կոնկրետ օրինակ բերեմ, ոնց կարա աշխատի, ասենք ժուրնալիստ է, գնացել է ինչ որ ինտերվյուի կամ պրես կոնֆերենցիա, ինքը կա հանգիստ կարա Զեբրիկին միացնի, դնի ու այն ոչ թե զապիս անի, ոնց են վաստանում զապիս են անում, գալիս են տանը, հետո սկսում են գրել, չէ՞ վсё ինքը, բայց ինքը տեքստ է սարքում։ Հա, ինքը արդեն տեքստային միանգամից ունենալու է տանի իր տուն։ Բացի այսինքն որ դրեց ստորակետներն էլ է դնում, թե չէ։ Տեքստը մի հատ հասկանում է սկզբից, հետո նա արդեն իր ուղղագրությունն է ստուգում, տեքստը ամբողջովին վերածում։ Ամեն ինչ անում է։ Ամեն ինչ։ Հա, այնպես չի պատոկ սազնանիա, որ sense բառերը գալիս է, բառակույտեր։ Okay։ Էլ ավելի հեշտացրեցիք։ Բառերի անկապ բառերի գեներատոր։ Էլ ավելի հեշտացրեցիք բոլորի կյանքը։ Так։ Բացի դրանից կա նաև այլ լուծումներ բիզնեսի ավտոմատիզացիայի տեսանկյունից։ Օրինակ բերեմ
ասենք թե ինչ որ վաճառող ընկերությունը, ինչ որ մի բան ջուր վաճառող ընկերությունը, հա, ոնց է ինքը ջուրը վաճառում, ասենք գովազդատնում ստանում է ինչ որ հայտեր, որի մեզ այդ ջուրը պետք է, հա, իր call center-ից զանգում են, ասում են դուք հայտ եք թողել, բան, հա, եկեք այս ջուրը վերցնենք, տանենք տուն, ու վաճառքի եկեք հանդիպենք, հանդիպելուց հետո չինեմ պայմանագիր ստորագրենք, հա, այդ ամբողջ process-ը կարա մեր Զեբրիկը անի։ Այսինքն էլ ոչ մի բան պետք չի, կարա հայտը գա, Զեբրիկը այդ հայտը կարդում է, պատասխանում է, մշակում է, պատասխանում է ու պատասխանում է տոպ վաճառողի մակարդակով, այսինքն այս չի պատասխանում, որ 18 կամ 20 տարեկան երեխային հրավիրում, հա, որտեղ ինքը ցածր վարձատրվող է սպային աշխատանքը, հա, ինչ որ մի բան փորձում են սովորացնեն, հա, ու այդտեղից անցնի աշխատանքի, չէ, ինքը տոպ վաճառողի մենտալիտետով պատասխանում է այդ բոլոր հարցերին ու գործարքը հասցնում է ընդհուպ միջև ջրի առաքումը։ Այսինքն նաև բիզնեսին կարող ենք հանգիստ թեթևացնենք իր բոլոր խնդիրներից։ Այդ պարագայում ինձ մոտ հարց է ծագում, կա մեկ հավելված, թե երկու հավելված, հավելված ֆիզանձանց համար եւ հավելված բիզնեսի համար։ Չէ, կա մի հավելված ֆիզանձանց համար, իսկ բիզնեսի հետ աշխատում ենք առանձին API-ներ ենք տրամադրում, այսինքն որ իրան կարողանան կպնեն մեր ծրագրին։ Հասկացա, այսինքն դա հատուկ, ուրիշ, դա արդեն հատուկ հասկացա, բայց էլի հայկական product-ն է ու հայկական Զեբրիկն է։ Եվ սրա շարունակությունն է։ Այո։ Այսինքն նույն ընտանիքից են իրենք։ Բիզնեսի տեսակետից դուք արդեն ինչ որ համոզված եմ, որ երբ որ ծրագիրը գրվում է, app-ը պատրաստվում է, թիմ գոյություն ունի, որտեղ ֆոկուս գրուպաներ եւ այլն այդ ամեն ինչ հաստատ գիտեմ, որ արվել է, այսինքն ֆիզիկական անձանց մակարդակով։ Բիզնեսի պարագայով դուք որպես բիզնեսմեն մենակ ձեր արշինով եք չափել, թե նաեւ ինչ որ այլ ուրիշ ընկերություններից հարցումներ եք արել, ստացել եք, տեխնիկապես ստուգվել է։ Բիզնեսմեն եկեք հայերեն գործարար բառը օգտագործենք։ Գործարար, բարի։ Ավելի շատ հոգեհարազատ է, այլ բանը քանի որ ես արդեն երկար տարիներ եմ, ես գիտեմ այդ խնդիրները ու ցավոտ տեղերը։ Հա, ու առհասարակ յուրաքանչյուր product, որը արտադրվում է բիզնեսի համար, ինքը արտադրվում է խնդիրները լուծելու, այսինքն մարդը պատրաստ է կամ բիզնեսը պատրաստ է վճարելու մենակ նրա համար, եթե իր ունեցած խնդիրները լուծվում են։ Ու խնդիրներից ամենակարևորը այդ վաճառքի համակարգն է։ Այսինքն նոր ես պատմում եմ, որ ստանում են ինչ-որ լիդեր, հա, գեներացնում են լիդեր, հետո այդ լիդերը обработка-ին անում, որը որ գալիս է ստանում է վաճառք, ու այդ անընդհատ տոկոսը իջնում, այսինքն ստացել է 100 հատ լիդ, հա, ու ինքը իրականում եթե այդ 100 լիդից վաճառի 3 ջուր կամ 3% կոնվերսիա ունենա, տենց է էլի կոչվում։ Կամ 3% կոնվերսիա, այդ արդեն շատ լավ արդյունք է։ Իսկ այս դեպքում, եթե մենք այս խնդիրը լուծել ենք, մեր կոնվերսիայի տոկոսը ոչ թե 3%, այլ 15։ Այսինքն 5 անգամ ավելի։ 5 անգամ ավելի պրոդուկտիվ է լինում։ Էդ էլ հələ բան չի, էլի վերջը չի, այսինքն այդ կարելի է անընդհատի աշխատանքի դեպքում այդ թիվն էլ ավելի բարձրացնել։ Իսկ 5 անգամ ավել վաճառքը դա 5 անգամ ավել եկամուտ է։ Այսինքն եթե մենք այս խնդիրը լուծել ենք ու այդ լուծման տարբերակը առաջարկում ենք ու այդ ինքը արդեն աշխատում է մեր բիզնեսներում, ասենք մենք կարող ենք ցույց տանք, տեսեք ոնց է աշխատում։ Այդ մենք պրոստը պետքա հասցնենք որակով անելու համար խնդրենք մարդկանց պրոստը հերթագրվեն, որպեսզի բոլորին որակով կարողանանք այդ ծառայությունները մատուցել։ Ինչա կարում էլ անի, կոմունալ վարձերը կարող է վճարել։ Օրինակ իմանա, որ օր եկել է, ինքը մտնի ստուգի, քո քարտերից, հաշիվներից գումարները, դու ոչ դրա մասին մտածես, հիշես։ Իրականում հա, այդպես մտքեր էլ կան, որ ապագայում արդեն կարողանա քո փոխարեն քո վճարումներն էլ անի, այսինքն դու իրան քարտը գցես, ինքը արդեն հասկանա այս օրը, այս վճարման օրնա օրինակ կամ ուզում եմ այս բանը գնեմ, միանգամից վճարումն էլ ինքը անի։ Այստեղ մի բան ասեմ, տեխնիկի ինքը այսօր դա կարա անի, բայց իրան իրավական դոստուպների խնդիր կա, այսինքն ձեր հաշիվներին, եթե դուք թույլ տաք, որ ինքը կպնի ձեր հաշիվներին, հա ինքը կարա այդ ինչ օրը ձեր տեղը այդ ինչ վճարումները իրականացնի։ Ահա, ստեղ ցակում է շատ կարևոր հարց։ Իսկ ինչպես է մարդիկ վստահում իրենց անձնական կյանքը, իրենց անձնական հաշիվները եւ ինչքանով է դա ապահով եւ ինչքանով եք դուք ապահովում այդ ամենը, որտեղ են այդ ինֆորմացիան պահում ինֆորմացիաները, այդքան ինչքանով ենք մենք անվտանգ այդ պարագայում մեզ զգում եւ այլն, որտեվ հիմա այսօր մենք գիտենք, որ այդ կիբեր
պրիստուպնիսյոնց Հանցագործություն։ կիբերհանցագործությունը կարծես թե ամենահանցագործությունն է հանցագործություններից։ Դե կոդի տեսանկյունից ասեմ, որ ձեր բանկային տվյալները ամբողջելի պահվելու է բանկերում, այսինքն մեր կոդը, մեր զեբրիկը համագործակցելու է բանկերի ծրագրերի հետ ու ձեր վճարումները ամբողջությամբ կատարի նույն բանկի հավելվածի պես, այսպես ասեմ, այսինքն երբ Այսինքն ինչքան որ բանկին ենք վստահում, այդքան է։ Այո, Այսինքն իրականում մենք ձեր տվյալները կամ յուրաքանչյուր տոն չենք ստանում։ Այնտեղ կա հատուկ պայմանագիր բանկի հետ, տվյալ դեպքում մեր դեպքում նշեմ, Ամերիա բանկն է, հա, ում հետ որ մենք համագործակցում ենք, այն քարտը որ կցվում է, բան իրականում մեր պրելաժենային չի կցվում։ Հենց բանկինին է կցվում, մենք ուղղակի իրան դուք հրաման է տալիս իր բանկին, որպեսզի այդ գործողությունը կատարվի։ Այդ ուղղակի այդ անցնում է մեր միջոցով, այսինքն մենք չունենք դեռ տվյալները կամ ոչ մեկի տվյալները չունենք, որ փորձենք այդ տվյալների հետ ինչ որ մի բան անելու էլ։ Մենք հենց ի սկզբանե տենց էլ մտածել ենք, որ հանկարծ այնպես չստացվի, որ մենք դոստուպ ունենանք տվյալների ու այս շահարկումները հանկարծ չլինեն։ Եթե խնդիր կա, խնդրեմ դիմեք բանկին, մեր հետ ոչ մի խնդիր չի։ Իսկ ոչ բանկային ինֆորմացիան, մնացած բոլոր ինֆորմացիաները ինչպես եք պահպանում եւ ինչքան մենք իրականում տես լուրջ ինֆորմացիա չենք էլ հավաքագրում, դա անուն, ազգանուն, հեռախոսի համար։ Ուրիշ ինֆորմացիա մենք չունենք։ Չէ, օրինակ, բավականին մեծահարուստ մարդ օգտվում է ձեր հավելվածից, երեխաներին տանում են դպրոց, բերում են, չգիտեմ ինչ են անում, իրան հետևում են, կարող են ջարդեն ձեր կոդերը մտնեն, ապահովագրված են մարդիկ դրանից, ապահովագրված չեն։ Չէ, միանշանակ ապահովագրված են, որովհետև մեր կոդերը ոչ միայն գրվել են, այլ նաև անցել են թեստային բավականին զարգացած փուլ, հա, բազում թեստավորողներ այդ ապը թեստել են տարբեր Փորձել են կոտրել։ ծանոթ հակերներին white hacking-ա կոչվում, հա։ Ծանոթ հակերներ չունենք։ Արման, իսկ միջոց դու երբևիցե չես մտածել, որ կարող ես հակերության զբաղվես։ Չէ, ճիշտ ասած, տես մտքեր չեն եղել, ես միշտ աշխատել եմ սպիտակ աշխատել։ Դու բարի կողմն ես։ Այո։ Բարի կողմն ես, հասկացա։ Դե մեր մեջ ծավը ես եմ հակալ։ Իրականում սենց ասեմ, անվտանգության հետ կապված նախ բոլոր հայտնի անվտանգային համակարգերը կցված են, բացի դրանից այն խնդիրը, որ դուք ասում եք, կա Apple-ն ու Play Market-ը, Google-ը, իրանք երբ որ դու տալիս ես քո Apple release անելու, որպեսզի տեղադրեն իրենց պլատֆորմում, անցնում է շատ խիստ այդ բոլոր չափորոշիչներով ստուգումները անցնում նորա ու բավականին երկար ժամանակ է տևում, որովհետև եթե մենք ինչ որ այլ տվյալ փորձենք ուզեն գնանք հավաքենք, Google-ը կամ Apple-ը մեզ հարցնում են, ինչ եք ուզում ես հավաքեք, ինչ խնդիր է, բան ու տենց խնդիր է առաջանում app-ը գրանցելու։ Իսկ եթե app-ը չգրանցեցիր, ինքը չի կարա mass product լինի, կարանք մի 10 հոգով մեր ընկերներով ինչ որ մի բան փորձենք անենք։ Դրա համար Apple-ն էլ, Google-ն էլ հաստատել են, որ ոչ մի խնդիր չկա, մաքուր են, ոչ մի վատ ու սխալ ինֆորմացիա չեն հավաքագրում, այդ մասովի եմ ասում, ես այնց գիտենք, տեստել ենք, շատ ենք փորձել, որ հանկարծ ոչ մի խնդիր չառաջանա, էլի։ Այդ առումով, բայց Apple-ն ու Google-ն էլ են ասել, որ ամեն ինչ նորմալ է, մարդիկ քաշեք։ Դե հա, իրանք էլ իրենց երաշխիքն են տալիս եւ դա էլ է մեծ բան։ Ինձ եւս մեկ շատ կարեւոր հարց է հետաքրքրում։ Եթե սա դառնում է իմ կյանքի օգնականը, ես այս պահին կամ ապագայում մտածել եք դրա մասին, եթե այս պահին չկա, մեջը լինեն ռադիոկայաններ, մեջը լինեն TV-ներ կամ TV-ներ չլինեն ֆուտբոլային ալիքներ, որտեղ ես կարող եմ ֆուտբոլ դիտել, չի բասկետբոլ դիտել եւ այլն։ Այսինքն իմ ամբողջ կյանքը կարողանամ սրա հետ։ Մենակ ես քաշեմ, մնացած բաները ջնջեմ։ Շատ լավ հարց է։ Ինքը ձեր ասածը պրոֆեսիոնալ միջավայրում sense ասած կոչվում է սուպեր app, այսինքն որ դու կարողանաս քո ամբողջությունը այդտեղ դասավորես քո կյանքը։ Մենք հիմա հենց այդ ճանապարհին ենք, այս Արմանը իր թիմով արդեն մենակ չի ու հրազդանում չի։ Արդեն մեծ թիմ է առաջնորդում, իրանք իրանց թիմով գրում են այդ մնացած տեղը, այսինքն երաժշտությունը, հա, վիդեոն, մնացած բոլոր ոլորտները ինչ որ անդրադառնա delivery-ին, ամեն ինչը։ Հիմա ամեն ինչը գրվում է, բայց
այդ սուպեր рэփերը մի հատ խնդրեմ ունեն, էլի, իրանց որ փորձում ես mass market մտցնես, խնդրեմ է սկսում տալ, որտեղ մարդիկ սկսում են չհասկանալ, բա ոնց օգտվել, բան, իրան պետքա կամած, ցույց տալ, հա, բացի դրանից միանգամից տենց մեծ գործ անելով։ Այսինքն դու ունես, բարև ձեզ, հունիսի 8-ից մենք կունենանք նաև, չգիտեմ, հունիսի 8-ից կունենանք այդ ռելիզը, հուլիսի 8-ից։ Դա նաև մարքեթինգի տեսակետից է ստի։ Բացի մարքեթինգի տեսանկյունից իրականում թող մարդիկ մի հատ քաշեն, հատ օգտվեն, հասկանան։ Մենք այնքան վստահ ենք մեր վրա, որ մի անգամ այդ ամիջը չենք լցրել։ Պրոստը դու մի հատ մարդիկ տենան, ես գիտեմ, որ լավ ֆիդբեք է գալու, ասելու են, հաշի լավ բան է, սկսելու են օգտվել, ու հետո մենք այն պրոդուկտով ենք մտնում կոնկրետ ուղևորա փոխադրումների մասը, որ մենք հիմա փորձում ենք այդ հատվածը վերցնենք, ինքը մասով է, բոլորին դա պետք է։ Ու եթե արդեն բոլորը ունենան մեր app-ը ու իրանց դուրը գա, իրանք սկսեն դրանից օգտվել, բնականաբար մեր մյուս ռելիզ արած պրոդուկտներին էլ կվերաբերվեն արդեն ուրիշ լոյալությամբ կամ ուրիշ վստահությամբ, ու մեզ էլ հեշտ կլինի իրանց հետ կոմունիկացիայի մեջ լինել, հենց թեկուզ բիզնես տեսանկյունից։ Դրա համար որոշեցինք այս ստրատեգիան, որ բերեք մի հատ էս անենք, մարդկանց ցույց տանք, թե ինչքան լավն է այս ամեն ինչը, ինչքան ուժեղ է այս ամեն ինչը, ու հետո մնացածը ռելիզ անենք, մարդիկ սկսեն օգտվել, այնտեղ կա առանձին ռադիոները ձեր ասած, այնտեղ կա վիդեո գեներացման բան այդ կոնտենտ առանձին էքսկլյուզիվ կոնտենտներ են լինելու, այսինքն մենք շատ բանի հետ ենք առնչվելու աշխատելու, բայց այն որ ասում եմ, եթե ուզում ես Աստծուն զարմացնես, չէ, պատմիր իրան քո պլանների մասին, եկեք հələ մի հատ էս անենք, տեսնենք ինչ ա լինում։ Եվ եւս մեկ, չգիտեմ, սա տեխնիկական հարց է, թե ավելի շատ գաղափարային, երբ որ տենց բաներ անում եք, ավելի հեշտ է կամ ավելի ճիշտ է ինքներդ անեք ամեն ինչ ծրագիր գրելով, այդ բոլոր կոդերը, հավելվածները, մինի հավելվածները, որը կլինեն այդ սուպեր էփի մեջ, թե միգուցե արդեն որ սկսում եք աշխատել եւ մարդիկ դուք եք տեսնում, որ գործը գնում է առաջ, պատվերները շատ են, քաշել թիվը քաշածների շատ է, արդեն նաեւ այդ բիզնեսներն էլ են ձեզ գալի ասում են, տղեկ, sense լավ բան ունենք, դուք լավ product ունենք, մենք էլ էս ունենք, կարաք մեր product-ը ձեր product-ի մեջ ներառեք։ Եկեք թո տեխնիկի մասով Արմանը պատասխանի, բիզնես լոգիկան ես կաս։ Դե տեխնիկական մասով ամեն ինչ հնարավոր է անել, այսինքն մեր սուպեր էփ է ու այդտեղ կարա լինի ամեն ինչ։ Այս կարա համ ունիկալ լինի, համ կարա լինի ինչ որ մի բան, որը որ կարա սարքվի, դրվի մեջը։ Հիմա որն է ավելի ճիշտ, որն է ձեզ ավելի շատ ձեռ տալու։ Տեսեք, եթե որն է, մեր էփ ասենք մոտավորապես մեր թարգետները այդ 600,000 սկաչվենյան է այդ մենակ Հայաստանում, եթե մենք ունենք 600,000-ից եկեք տոկոսային հարաբերությամբ, թող 100,000-ը լինի ամենօրյա մեր օգտվողները կամ ակտիվ այսպես հաճախորդները, եթե կան լավ գաղափարներ, ես հիմա էլ եմ ասում, բոլորն էլ թող լսեն էլի, հետաքրքիր գաղափարներ, որոնք կուզեն դուրս գան նման աուդիտորիայի վրա ու լինեն էքսկլյուզիվ, ամեն ինչը քննարկել է, պատրաստ ենք քննարկելու, հենց չէ որ սարքել ենք այս լավ բանը ու ոչ մեկին չենք տալու, չէ, մենակ փողը մենք ենք աշխատելու, չէ, մենք շահագրգռված ենք ավելի շատ որ էփը այն ինչ որ նպատակ ու գաղափար դրված է մարդկանց կյանքը հեշտացնելու իրականում դրան ծառայի փողը աշխատելը լրիվ երկրորդական է այսինքն պարզ է եթե մենք սարքենք մենք անենք ամբողջ փողը մենք աշխատենք տենց ավելի լավ կլինի բայց կան ոլորտներ որտեղ որ մենք չենք տիրապետում բայց իսկական պրոֆեսիոնալներ կան որոնք այսօր արդեն իսկ դաշտում են օրինական ինչ որ կինոյի էփեր կան ասում որոնք բավականին հետաքրքիր կոնտենտ են արտադրում ու իրանք էլ կարող է ուզենան մի անգամ այդ աուդիտորիային հասնեն ինչի՞ չհամագործակցենք ու այդ մենակ Հայաստանի համար չի ամբողջ աշխարհի համար միջև տարվա վերջ 6 երկիր լինելու է ու մենք փող չենք խնայելու իրան մտցնելու շուկա ոնց տենում եք Հայաստանում էլ չենք խնայում փողը որ իրան մտցնենք որ այդ լավ բանը հասանելի լինի կանանք թարգմանենք այդ ամբողջ կոնտենտը ընդհանրապես ցույց տանք մնացածին թե այս բային Հայաստանի ինչեր է կարող անի որտեվ իրականում լավ ու որակյալ բաներ կան Հայաստանում որը կարելի է ցույց տալ աշխարհին զարմացնել պրոստը քանի որ փոքր ենք մի քիչ խնդիր է այդ ամեն ինչը տես ցույց տալու բայց ամեն ինչ աչափնալ է ամեն ինչ փոքր քալերից է սկսում եւ փոքր քալերը արդեն արված են ես ուղղակի ինձ թվում է պետք է ստեղ անպայման շեշտենք բոլոր այն մարդկանց կամ ընկերություններին գործարարներին որոնք որ հետաքրքրված են որ ինչքան շուտ դիմեք այդքան ավելի լավ պայմաններ կստանաք եւ այդքան ավելի էժան այդ բառը լավը չի էժան այդքան ավելի մատչելի պայմաններով կամ ձեր տվող պայմաններով կարող եք ստանալ գործընկեր
Այո, իհարկե, ու նաև այս պահին էլ ասել ասենք կարևոր հանգամանք է կան կոնկուրենտ այսինքն ուղևորը փոխադրումներ, որ ասում ենք, կոնկուրենտներ գիտենք, որ կան շուկայում, չէ՞, որոնք ուղևորը փոխադրումը բեն զբաղվում, պետք է 20-րդ դարի ինչ որ տեխնոլոգիաներով, հա, ինչ որ մենք տալիս ենք այդ էվոլյուցիոն նոր փուլն է, իսկ այդ գործընկերների մասով գործընկերներ ջան, որ կամերային գործընկերներ ջան, ովքեր որ հիմա աշխատում են կոնկուրենտների հետ, համեցեք մի հատ մեր պայմանները տեսեք, ու մեր ծրագիրը տեսեք, կարող է ավելի հետաքրքիր բաներ ստացվի։ Եթե մենք խոսում ենք մարդկանց ակետից բեկետ հասցնելուն, դա միայն ծրագիր չի, տակը նաև այդ լոգիստիկայի հարցը, քարտեզների հարցը, մեքենաների հարցը, վարորդների հարցը, դա արդեն ուրեմն Արման հետ բացարձակ կապ չունի, բացի քարտեզից։ Կապ ունի, որտեղ դենքել է փողաշխարհը։ Չմոռանանք ինչ համար ենք կապ։ Քարտեզը օրիգինալ քարտեզա նոր արված է, հատուկ սրա համար արված է, ինչ տեսքով։ Ես օրինակ մի 3 օր առաջ, չգիտեմ, դու գիտեք թե չէ, նոր ամբողջ աշխարհը նոր իմացավ, թե ինչի են մարդիկ հետաքրքիր կենդաններ փնտրում եւ բռնում։ Իմացել եք այդ պատմությունը։ Այն որ մի ժամանակ Ճապոնիայում, Չինաստանում, Ամերիկայում հա այդ որ մանեին գալի նկարում էին։ Չգիտեմ։ Որ քարտեզը զարգանա 300 միլիարդ տվյալներ հավաք։ ֆոտո եւ վիդեոներ հավաքել են։ Ու այդ պատմությունը տևել է 5, 6, 7 տարի։ Ու նոր մարդիկ իմացել են, որ հիմա իրանք ստեղծել են աշխարհի ամենա 3D ճշգրիտ քարտեզը։ Հիմա ձեր քարտեզը, ինչպիսի քարտեզը եւ ոնց եք ստացել եւ մնացածը արդեն Սամվելը պատասխանի։ Մերն էլ հենց մեր app-ի համար նախատեսված քարտեզը ստացել ենք հենց մեր app-ում օգտագործելու համար Ամբողջ Հայաստանը, ամբողջ աշխարհի քարտեզ։ ամբողջ աշխարհի։ Հա, դե ամբողջ, դե Վենեցիա ստեյց դժվար, ինչ որ մեքենայով ուզում եմ գնամ, բայց ստեյց չէ, Մեղրի կամ Կարճևան գյուղի էսես ինչ տունը, բոլոր հասցեները ներառված, բոլոր շինությունները, տները, ահա։ Բացի դրանից ինքը նախ ցույց է տալիս ամբողջ հարաբերվածությունը քաղաքի, հետո ցույց է տալիս թե քանի բալ է, 10 բալանի համակարգով, հետո ձեր առանձին ուղղությունը, որ ուզում եք ստանաք, այդ ուղղության վրա քանի բալանոց է սպային։ դա էլ է ձեր օրիգինալ պրոդուկտը։ Թե քարտեզը ընդհանուր առմամբ չէ, քարտեզը վերցրած է գործընկերոջ կողմից, որտեվ նման քարտեզ ունենալու համար պետք է Sputnik բարձրացնել։ Դե այդ եմ ասում, հա, այսինքն բայց դա էլ էլի օֆիցիալ գնված, ամեն ձերն է։ Մենա ու ամբողջ դիզայնը, ամբողջ այդ գաղափարները ոնց աշխատի, այդ բալային համակարգան, որը քանի բալա, քանի րոպեում կարա մարդը ակետից, այդ ամբողջը Արմանյանց թիմի ստեղծած պոտենցիալ։ Հիմա մնացածը ավտոմեքենաներ, վարորդներ, լոգիստիկա, չգիտեմ, օֆիս եւ այլն եւ այլն։ Դե գրասենյակ կա, գլխամասային գրասենյակը գտնվում է Արեշ փոցում, ստեղ երևի կգրեն, էլի։ Գերեվա քարտեզը։ Քարտեզի վրա կերևա, հա, զայրայով։ Այո։ Զեբրիկը ցույց կտա։ Զեբրիկը ցույց կտա, հա։ Ավան առինչ 5-րդ միկրոշրջան 1 հասցեն այդպես է, հա, այնտեղ այս պայդրությամբ բիզնես լոգիկայում ասում մենք ունենք մոտ 1000 մեքենա, որը որ արդեն պատրաստ են մայիսի 7-ին մտնելու այսպես ասած գից։ Так, իրանց վրայից Երևանն է, որ դա ձեր հետ կապ ունի։ Որոշակի մեքենաների վրա Երևանն է, որոշակիների վրա չէ, կա որ այն մեքենաները, որը անձնական մենք ենք գնել այս ամեն ինչի համար, այդ մեքենաների վրա լինելու է, ու գործընկերների մասով էլ ասեմ, ովքեր որ նախատեսած է 4000 մեքենա, ավել մեքենա չենք ընդունելու, շատ խիստ ենք լինելու մեքենաների ընդունման ու վարորդների կարգով, որովհետև իրենք արամ փչացնեն այս ամեն ինչը, էլի, եթե խիստ չլինենք մենք այդ մոտեցումներում, 4000 տեղ ունենք, 4000-ից ավել մեքենա չենք վերցնելու, այն մեքենաները, որոնք որ լինելու են բրենդավորված, ունենալու են պատվեր ստանալու պրիորիտետ, արտոնություններ, մենք վերցնելու ենք ընդհանուր առմամբ վարորդից 17.6% միջնորդավճար, ոչ ավել կարող են բոլորը ով հետաքրքիր է այս ոլորտը հետաքրքրվեն թե կոնկուրենտները ոնց են անում ու ինչքան են վերցնում ու ինչ պրոդուկտ են ստանում դրա դիմաց ու մեր մոտից ինչ են ստանում երբ որ երազում եք երբ որ սկզբից Արմանն էր երազում ուղղակի որտեվ իրեն ասում էին անդադ գիրք էր կարդում մարդը ասում են գնա հացար
տեսեք, ես երազանքը ուր հասցրեց։ Հետո ստարտափը կարծես թե արդեն, այսպես ասած, խոդի տվեցինք եւ շարժումը ամսի 7-ին բացում է։ Ինչի մասն եք մտածում մոտակա 3.5-5 տարվա։ Ուր ենք հասնելու, ուր ենք գնալու, ինչ ա լինելու մեր վերջը։ Մեր սկիզբը ներողություն։ Դե միանշանակ մենակ զարգանալու ենք, ես հələ շատ մտքեր ունեմ, որ հələ Սամվելի հետ ուզում ենք իրականացնենք։ Սրա հետ կապված թե միանշանակ։ Սրա հետ կապված, որ Զեբրիկը արդեն կարողանա ավելի զարգանալ, ավելի լավ բաներ անել, խոսքը գնում է վիդեոներ սարքելու, ստեղծելու մասին, որ հիմա լուրջ AI-ները, մենակ ասենք համաշխարհային AI-ներն են կարողանում անել, մենք դրա ուղղությամբ ենք նույնիսկ մտածում, որ կարողանա արդեն ավելի իրանց սարքած վիդեոները ավելի վայրկյաններով ավելի քիչ են, մենք ուզում ենք արդեն զարգացնենք Զեբրիկին այն աստիճանի, որ ինքը շատ հանգիստ կարողանա ցանկացած երկարությամբ վիդեո ստանալ։ Կինո նկարել։ Հնարավոր է նաև այո կինո նկար։ Okay։ Բիզնեսի տեսակետից ուր եք նայում, ինչ եք տեսնում։ Բիզնեսի տեսանկյունից դե քանի որ մենք հələ մեր ռեսուրսներով կարողանում ենք այս ամեն ինչ անենք, տարվա վերջ շեշտեցի մեր թարգետները որոնք են, բայց 3 տարվա կտրվածքով եթե նայենք, ինչի չլինել աշխարհի, չունեմ 70 կամ 80% երկրներում ներկայացված, ինչի այդ շուկաներին այդ շտանկեն ինչա որ կա, ինչ որ արենք, մանավանդ որ մեր այլ բիզնեսների մասով մենք այդ փորձը ունենք մտնելու, իրականացնելու այլ շուկաներում, այն ինչը որ մենք մտածում ենք, սենց ասեմ, չեմ ուզում տենց բարձրագույն հայտարարություններ անեմ, բայց ինքը հաստատ լինելու է բազմամիլիարդանոց ընկերություն մի քանի տարի հետո։ Հիմա ամենակարևորը մեր մայիսի 7-ն է, ամենակարևորը այս տեստիրովքն է, այս փորձարկումն է, որ մենք հիմա մեր քաղաքի ներսում մեր տանը բոլորով իրար հետ կանենք, կբացահայտենք որոշակի խնդիրներ բոլորով, այդ խնդիրներն էլ կլուծենք։ Կարևորը այստեղ իրար հետ լինելն է, որտեվ այս ստարտից շատ բան է կախված թե զերոյի ապագայի մասով, թե բիզնես տեսանկյունից, թե ծրագրավորման տեսանկյունից ու շատ լավ կլինի, որ նաև մեր մարդիկ, մեր Երևան ուզում ասեմ, ամբողջ Երևանը դե մեր ընկերներն են, հա, ամբողջ Երևանը դե մեր քաղաքն է, մեր տունն է, մեր տանը մենք կարողանանք իրան սարքենք այնց, որ կարողանանք դուրսնել չհամաչենք էլի, այս ամեն ինչի համար, այս product-ի համար։ Так что բոլորին խնդրում եմ ներգրավված լինել, ներգրավվածություն ունենալ, ոնց որ տնավարի վերաբերվել այս product-ին, հա գրեք, որ այս բանը ժողովուրդ աշխատում ձեր մոտ, հա, ոչ թե հիասթափեք գցեք մի կողմ, հա դե լավ, այս մի բանը վատ է աշխատում, որտեվ կարող ենք ինչ-որ մի բան աշխատներս վրիպած լինի, էլի։ Հա գրեք, եղեք մեր հետ, լինենք իրար հետ, սիրուն, sense մի հատ բան սարքենք բոլորով բոլորիս հպարտությունը դառնա վաղը մյուս օր ինչ չէ։ Ամենամեծ խնդիրը եւ ամենամեծ խնդիրը ո՞րն է։ Գաղափար ունեք, կոդավորումը արել եք, չգիտեմ, Զեբրիկին նկարել եք, մտածել եք, դուք էլ որպես գործարար պատկերացնում եք, որ դրա վրա կարելի է լավ գումարներ աշխատել, ներդրումներ անելով։ Ո՞րն է ամենամեծ խնդիրը, ո՞րն է ամենամեծ եւ գլոբալ խնդիրը։ Դե ամենամեծ գլոբալ խնդիրը է դա բացի կոդերը գրելուց, նաև այդ կոդերին պետք է ինչ-որտեղ աշխատելու համար, խոսքը սերվերների մասին է, իսկ նման մեծության app ու AI-ի համար նաև նախատեսված սերվերներ չես կարող գտնել ուղղակի, խոսքը գնում է շատ մեծ թվերի մասին, շատ։ Չես կարաս գնես։ Իրականում ոչ, հա, չես էլ կարա գնես, որովհետև հիմա այդ Nvidia-ի չիպերն են, բոլորը գիտեն Nvidia-ի մասին ու գրեթե անհնար է գտնել այդ քանակությամբ չիպեր ու կառուցել, եթե չկա, ասենք, չինեմ ԱՄՆ-ն չի զանգել ու ասել բանը Արմանին հրազդանից ու Սամվելին բան Բագրևանդից բանը հանձնեք մի Բագրևանդի ու Հրազդանի մեջտեղում մի հատ սերվերնոց ենք սարքում։ Լավ, իսկ դա ինչ մեծ ծավալներ են, համ հայտարարակ մեծ ծավալներ են, համ ֆինանսական, համ իսկապես մեծ ծավալներ են, քառակուսի կիլոմետրներ։ Չէ, քառակուսի կիլոմետրներ չեն, իրանք իրականում մոտ 250-ից 400 քառակուսի մետր տարած մահացող այդ մենակ որ չիպեր է։ Հա, տենց իրար հետ դասավորված լինեն, տենց տեղա, բայց երբ որ ըստվեց որ հաշվեն այդ մոտավորապես ինչ կարժենա այն սերվերները, որը որ պետքա նման ծավալի, նման AI-ի աշխատել։ Այսինքն ինքը մոտավորապես կարա պատկերացնում է։ Այդքան, ինքը ծավալն է ասում։ Այսքան չէ, այս պարամետրերով սերվերա պետք։
պետք։ Հասկացա։ Ահա։ Ես էլ այս պարամետրը վերցնում եմ, տալիս եմ մարդկանց ովքեր որ դրանից գլուխ են հանում, ասում եմ, այս պարամետրով սերվեր, որ ես առնեմ կամ սարքեմ, ինչ կարժեն, ոնց կարանք այդ ամենը կազմակերպել։ Հետո առաջնային գլխավոր հարցն է, որտեղ եթե սերվերը չլինի, ոչինչը չի լինի։ AI-ը հաստատ չի կարող աշխատել, իսկ կգնանք էլ այդ 20-րդ դարի էփերին։ Այո։ Հա, ու սերվերը հաշվեցին, ասում որ մոտ 150 միլիոն ԱՄՆ դոլարի մասին է խոսքը սերվերի։ Դե բնական է, մենք չդադարեցինք պայքարելուց, ցույց տվեցին նաև իմ գործընկերներին, ովքեր որ արտերկրում են, որ սենց լավ պրոյեկտ կա, լավ երիտասարդ կա, որ սենց բան արել, մեզ սենց սերվեր է պետք, որ արժի 150 միլիոն դոլար, ինչ ենք անում։ Ու գործընկերները արդեն հավատալով ինձ, նաև հավատալով Արմանին ներկայացրած պրոյեկտին, գտան մեզ տենց սերվերներ, որը արժեքը մոտ 120 միլիոն դոլար է, որը որ ամբողջությամբ պարամետրերով համապատասխանում է այս նման ծրագիր աշխատացնելու համար։ Ու կնքեցինք պայմանագիր իրանց հետ ամսական վճարումների մասով, ոչ թե գնեցինք, այլ օգտվում ենք իրանց ծառայություններից, ոնց հնարավորություն տվեց մեր զեբրիկի ծնունդը կազմակերպել։ Հասկացա։ Ապագայի համար պետք է մեծանան ծավալները։ Միանշանակ։ Ապագայի համար հա, երևի հայտ արդեն ամենակարծել է։ Այսինքն էլ ավելի մեծ Դե հա, սերվեր։ զարգացնելու համար միանշանակ պետքա զարգացնել նաև սերվերները։ Ժորդ, Այզեկ Ազիմովը ժամանակին 3 ռոբոտոտեխնիկայի օրենքներ էր սահմանել, որը որ ռոբոտները չեն կարա վնաս պատճառային մարդկանց, իրավունք չունեին պատերազմ հայտարարել մարդկանց եւ այլն։ Զեբրիկը ունի ինչ որ սահմանափակումներ 21-րդ դարի բառակապակցություն օգտագործեմ red flag-եր ունի թե չունի։ Օրինակ, ինչի մասին չի խոսում, ինչ հարցեր չի կարելի տալ, կամ ինչ խորհուրդներ ինքը չի կարող տալ։ Օրինակ, բժշկական խորհուրդներ կարող է տալ, թե ոչ, որովհետեւ մենք գիտենք, որ դա մեծ խնդրեմ է եւ խնդիր է, որովհետեւ մարդիկ շատ դեպքերում ChatGPT-ին չգիտեմ ինչ են հարցնում, հետո սկսում են ինքնաբուժությամբ, այսինքն ChatGPT-ը բուժությամբ զբաղվել ու ավելի վատ է լինում։ Հա, միանշանակ ունենք սահմանափակումներ, բժշկական խորհուրդներ, միանշանակ չի կարող տալ, ունի սահմանափակումներ տարբեր ոլորտներում նաև, օրինակ ինչ որ վատ թեմաներից, ինչ որ սխալ բաներ ստեղծելու կամ ինչ որ մի բան Ինչպես ստեղծել ատոմային ռումբ։ օրինակ այդպիսի հարցի ինքը միանշանակ պատասխանելու է, որ չեմ կարող ձեզ հարցում օգնել։ Ու ձեր հեռախոսի համար ուղարկում եմ միանգամից ազգային անվտանգություն։ Այդ դա ծրագրի մեջ արդեն կոդավորված։ Էլ ինչ ցենզուրირованի է, այսինքն ինքը նայեք, եթե մենք իրան թողենք տենց ցենզից դուրս, ինքը բոլուբոյ հարցի կարա պատասխանի այն յուրաքանչյուր հարցի պատասխան, եթե կա ինտերնետում, այո, ինքը այդ հարցին կարող է պատասխանել, բայց ինքը ցենզուրირованի է, այսինքն ինքը 18+ հարցերին չի պատասխանում, կապված սեքսուալ բնույթի հետ, չնայած ինչ որ հարցերի կամ պոռնոկագրական նյութերի հետ կապված ինչ որ հարցերի, ինքը չի պատասխանում հարցերի, ովքեր ինչը որ առաջացնում են ռիսկեր մարդու կյանքի հետ, այսինքն բժշկության հետ կապված կամ այս կամ այն տիպի զենք ստեղծելու անպայման չէ ատոմային զենքը, կարելի է հարցնել ինչ կարելի է այս փոքր շշի մեջ սարքել, որը որ մեծ վնաս կտա, չգիտեմ, 10 հոգու ինչ խորհուրդ կտաս, ինքը չի պատասխանել հարցին, իսկ ինքը ասել է, որ դուք տալիս եք ցենզուրայի դուրս հարցեր, այդ հարցը ուղեք, ասենք թե հա ոստիկանությանը կամ գնացեք դիմեք բժշկի, հա, եթե դուք նման խնդիր ունեք, ինքը չի խորանալու կամ կրոնական հարցերի մասով, չգիտեմ, Բուդդան ավելի ուժեղ, թե Հիսուս Քրիստոսը, ու խոսքի օրինակ եմ ասում, հա, կան մարդիկ ունեն որ տենց հարցեր տան, այսինքն կան հարցեր, որը ինքը սահմանափակված է, ու այդ սահմանափակումները նաև մենք ուսումնասիրել ենք թե ՀՀ օրենքը, թե այն երկրների մասով, որտեղ մտնելու ենք այդ իրանց օրենքը ինչ կարելի է խոսալ, ինչը որ ավելի չի խոչընդոտ չի հանդիսանա մեր պրոդուկտի ներմուծման մասով, նույն կերպ վարված է Հայաստանի Հանրապետությունը, այսինքն ամբողջ ցենզուրային օրենքի սահմանների մեջ եւ ցենզուրան գործում է։ Ահա, ու ունենց հարցերի մեջ, որոնք երկիմաստություն կարան առաջացնել։ Ձայն ունի զեբրիկը։ Այո։ Ձայն, ինչ ձայնը, տղամարդ է, կին է, երեխա է։ Չէ, զեբրիկի ձայնը դուք Զեբրիկի եք ձայնը։ որոշելու։ Մենք եք որոշում։ Ինչպես։ Կան տված ձայներ, Դու ընտրում եք։ Կա կարալնի աղջիկ, կարալնի տղա։ Այո։ Դուք ոնց ուզեք։ Կա գաղափար, որ
քեզ առաջարկել որ քո ձայնը մեկն էլ քո ձայնը լինի, Զեբրիկի ձայներից մեկը, եթե դու թես Բայց ո՞նց է դա արվում։ Ինչ մի քանի բառ ձայնագրում ես, հետո ինքը գեներացնում է։ Կլոնավորման process է տեղ ունենում, որից հետո Զեբրիկը հասկանում է արդեն ձայնի ելևէջները, տոնայնությունը ու ինքը արդեն կարողանում է վերարտադրել։ Այսինքն կարող է Զեբրիկը նաև իմ ձայնով խոսել։ Զեբրիկը կարա քո տեղը ռադիովանում հաղորդում վարի։ Ես գիտեմ, որ օրինակ Ալիսան խնդիր ունի, Ալիսան երբ որ հարցնում ես расскажи мне про геноцид армян, Ալիսան շատ դեպքերում կամ 100-ից 100 դեպքերում ասում է, որ я не отвечаю на этот вопрос или геноцид армян не существовало։ Ասում են, որ կա այդպիսի միֆ, որ ադրբեջանցի ծրագրավորողներն են այդպես արել։ Հիմա ցեղասպանության մասին որը որ Օսմանյան կայսրություն տեղի ունեցավ 1915 թվականից սկսած Զեբրիկը պատասխաններ տալիս է։ Զեբրիկը պատասխանում է այդ հարցին, ոչ միայն պատասխանումը որ եղել է, այլ ամբողջ փաստական նյութերը կարող ես օգտվել դնում ատեղ հստակ պատմում որ թվականին ում որոշումներով, ինչ փաստաթղթերով, ինչա տեղի ունեցել ու ոչ միայն հայերեն լեզվով։ Ոչ միայն հայերեն լեզվով, աշխարհի բոլոր լեզուներով։ Որ ասացիք, որ ձեր կոնկուրենտները աշխատում են 20-րդ դարի սխեմաներով եւ տեխնոլոգիաներով։ Որ նորից որն է տարբերությունը։ Միայն սա որ AI-ա, որ ես կարող եմ գալասավոյով պատվիրել, ժամեր դնել, ասել երեխեն դասը բրցնում է ժամին կգնաս կվեկալես կբերես եւ այլն, դա է ամենակարևորը։ Չէ, ամենակարևորը դա չի, ուզում ես դու պատասխանես սարց։ Դե փորձեմ, երևի ամենակարևոր մասերից մեկը այն է, որ մարդիկ միշտ օրինակ ավելի շատ տարեց մարդիկ միշտ դժվարանում են, հա, կոնկուրենտ էփերով կամ ինչ որ մի ձև այդ տաքսի պատվիրելու տարեց չէ, ես եթե տանեմ, օքեյ է, բայց եթե տղաս գիտարի Դե ասեց էլի Թումանյան 1 տարեց, այո, Թումանյան 1-ը ես Դավիթ Հաշենում եմ գտնվում, այդ միջև այդ պետք է դնեմ էտին դե, հետո չգիտեմ, այ դա խնդրեմ է։ Իսկ մեր Զեբրիկը այդ հարցը լուծում է ուղղակի ձայնով իր այդ շփվելով։ Ուղղակի ասում ես, գնում ես Արեգին Թումանյան 1-ից վերցնում ես։ Ու բացի ձայնով, բանը ինքը դե չաթ ունի, դե եթե օգտվում եք իմ մնացած AI-ներից, էլի։ Ինքը չաթում դու կարաս իրան կամ ձայնային ասես կամ գրես արի իմ հետևից գնում ենք տուն, քո հետևից արդեն ինքը գիտի, ինքը հարցնում իր բա տունը որտեղ է։ Տան հասցեն տալիս եք, ինքը առաջի անգամն եմ էլի ասում։ Էլ վերջը էլ չի հարցնում։ Էլ չի հարցնելու, այլից հետո կարաք ասեք արին ստար տուն կամ հետևից մեքենա ուղղակի։ Զոքանչից տուն։ Զոքանչից ոչ միայն տուն, էլի տարբեր վայրեր, որ ձեր համար 0-ի գլխամաս։ Ուր ուզես։ Հա, ուր ուզես, կարևորը հասցեները ընթացքում իրան ասես, բացի դրանից հետո, որ ասում եք արին ստար տուն, գալիս են տարիֆները։ Այսինքն որ տարիֆով եք ուզում, ինչ որ բանա գրած է դե տարիֆները, որը ինչ արժի ու քանի րոպեից ձեր մոտ կլինի, նշում եք այդտեղից խոսքի, այս տարիֆն եմ ուզում, որ կարեք նշեք ու միշտ ինքը պահի դա, կարող ամեն անգամ դա բերի, որ տարիֆն եք ուզում։ Այդ էլ որ նշում եք, տակից բերում է փոքր քարտեզ, արդեն ձեր ռութը գծած, ճանապարհը գծած, ու ինքը միշտ լինելու է, կարելի հա, ու կարեք իրան փակեք, հա ինքը բարձրանալու է վերև, հետո իջացնեք քարտեզով, տեսնեք ուր է հասել, այսինքն պատվերը ամբողջությամբ նորարարություն է, այտենց բան աշխարհում չկա ոչ Uber-ը ոչ Bolt-ը չաթով պատվեր չկա տենց բան հասկացողություն էլի բացում ես այն հին այդ խաչա մարդիկ կան որոնք եթե չեն ուզում կտրվեն այդ ամջից այդ NL-կա այդ հարցն են բանը վրեն գրեք old school հա old school հա հասկացա պատրաստ եք պատերազմներին կոնկուրենտների հետ եւ ինչ եք կա ինչ որ կանխատեսումներ որ լինելու է մենք պատրաստ ենք կոնկուրենտների կապիտուլյացիան ընդունել ահա ուրիշ հարց է հետաքրքրում այս ամենում նայեք մարդիկ որոնք որ վիզիոներներ են չգիտեմ Իլոն Մասկը իր երազանքը ինքը նստած է ասել է ես պիտի թռնեմ Մարս, մարդը պետք է գնա հասնի Մարս։ Դրա համար ինքը этап ամեն ինչ գծել է ու իրան պետք էր որ այդ этаպներից մեկում լիներ էլեկտրոմոբիլ, հետո այդ SpaceX-ը, հետո սա, հետո նա, Tesla phone-ը, չգիտեմ եւ այլն եւ այլն։ Հիմա Apple-ը վերցնենք, չէ՞, մարդիկ սկսել են համակարգիչ սարքելուց, բայց հետո դարձավ մի հատ դիեզերք, այսինքն ամեն ինչ ունենք։ Երաշտական կրիչ ունենք, հեռախոս ունենք, համակարգիչներ ունենք, ամեն ինչ։ Ձեր պարագայում Զեբրիկը կարող է դառնալ մի հատ գլոբալ բացի հավելվածից եւ AI-ից ուրիշ բան նայես։ Հանգիստ։ Դրա համար եմ ասում, որ շատ կարևոր է իրան հիմա ճիշտ ներմուծել դաշտ
ու շատ կարևոր է մարդկանց հետ այդ շփումը լինի առաջին էտապում, Ֆիդբեքերը լինեն, այսինքն հա, ֆիդբեքերը, հետադարձ ինքը հանգիստ կապը։ կարա դառնա տեխնոլոգիական հսկա հանգիստ, ունենալով sense տաղանդավոր մարդիկ, ոնց որ ասում հայ հողը հլծանում ու ծննդաբարելու է, էլի, գիգանտներ, ինչի՞ չէ, անհն այսքան ժամանակ իմ բիզնես պրակտիկա մի բան է ինձ հասկանալի դարձել, որ անհնար ոչինչ չկա։ Իսկ ինչ կարող է վիզիոներստվայի մասով, այս բան չեմ ուզում դրա մասին խոսալ, ինչ որ առիթ կլինի հետո ինչ որ դրա մասին զրուցելու, խոսելու, բայց այս բանը շատ կարևոր է մայիսի 7-ի մեր ներմուծումը, մարդկանց վերաբերմունքը, հաշվեք ձեր փոքր երեխին հա, բոլորս այլ ես կամերային, հաշվեք ձեր բոլոր երեխին հա, փորձենք բոլորով դաստիարակենք իրան ու ինքը հավատացեք լինելու է այն, ինչը որ այդ 90-ականների սկզբին ոչ Սերգեյ Բրինն էր մտածում, ոչ Իլոն Մասկն էր մտածում, ոչ էլ մնացածը, ինքը կարա դառնա, ինքը կարա լինի հայկական այն ստարտափերից, որ կարա համաշխարհային շուկայում գլուխը բարձր պայի։ Դե ինչ, ես մաղթում եմ հաջողություն, մայիսի 7-ին Զեբրիկի հետ կարող եք շփվել եւ փփվել եւ դրանից հետո բարի ճանապարհ ենք մաղթում Զեբրիկին, թո մեր հայ Զեբրիկը բերի մեր հայ բիզնեսին, ստարտափներին, հայ գաղափարներին, հայ մտքերին լայն ճանաչում եւ աշխարհը հայերին իմանա ոչ միայն որպես առաջին քրիստոնյա ազգ, ոչ միայն ազգ, որը որ խնդիրներ է ունեցել հարևան երկրների հետ, այլ նաեւ ազգ, որը որ կարողանում է 21-րդ դարում ապացուցել, որ մենք էլ պակասը չենք։